Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, պարոն Տերտերյան, չհասցրեցի հերթագրեմ ձեզ հարցնամ, խնդրում եմ ձեր ելույթին անդրադառնաք։ Ուրեմն, քանի որ մենք մեր երկրում ունենք համ մեծամասնական կարգով ընտրված համայնքի ղեկավարներ համ համամասնական, կոնկրետ 27 հոդվածի երկրորդ կետում, որ ասացիք ենթադրյալ, ես ուզում եմ հստակեցնենք, քանի որ այդ նախագիծը պետք է ընդունենք, հստակեցնենք, որ այդ 27 հոդվածի երկրորդ կետը, որ տալիս է, որ համայնքի ղեկավարի բացակայության դեպքում 1-ամսյա տեղակալնապարտականություն իրականացնում, եթե տեղակալն էլ չկա, մարզպետն է նշանակում։ Դա ես հասկանում եմ, որ մեծամասնական կարգով ընտրված համայնքներում հնարավոր է, իսկ համամասնականում, որ տեղակալ հենց լինելու է ավականու անդամ, և իրա չլինելու դեպքում կարա ավականին էլ լինի։ Հստակեցնենք կոնկրետ մեծամասնական համակարգով ընտրված համայնքներում այդ օրենքի կետը տարածվում է, թե ոչ։ Կխնդրեմ անդրադառնաք և հստակեցնեք, և պարոն Արծվիկ Մինասյանը, որ ասեց, այդ հարցին ասեմ, պարոն Մինասյան, համայնքի ղեկավար եղած ժամանակ այդ առաջարկությունը մենք ենք ներկայացրել տարածքային կառավարման նախարարությունը, քանի որ մենք տեղերում ենք, ասեմ, համայնքներ ունենք, որ իրականում չկա բարձրագույն կրթություն ունեցող մարդ, որ նշանակենք վարչական ղեկավար, կամ կա և չի համաձայնվում, և այդտեղ խնդիր ենք ունենում, համայնքը մնում է առանց վարչական ղեկավարի։ Մենք այդ առաջարկությունը Սյունիքի համայնքի ղեկավարներով այն ժամանակ արած ենք եղել, իրականում այնտեղ այս խնդիրը կա։ Իհարկե բոլորս էլ գիտակցում ենք, որ բարձրագույն կրթությունը դա շատ կարևոր է և պետք է լինի, ու այդ եթե խնդիր ենք առաջանում, որը պետք է քննարկենք, խնդիրը առաջանում, դրա համար այդ առաջարկությունը մենք արել ենք։ Շնորհակալություն։